Հա, տոտալ բանն էլ որ ուզում եմ ցույց տամ ձեզի, այս տեղամասը, այս մասում կարող ենք սրան գցենք, բացենք այս զամոկը, իսկ այս վախտին կարող ենք էսի հետև առաջ անել իրա վրա, եթե չենք ուզում, կարող ենք այսպիսի անենք, էսի իրա բանը կարող ենք փոխենք այս կողինի վրա դնենք, այս սակի ներս դնենք, որ կարողանա տեղը փոխվի վերև ցած ելնելու համար։ Իսկ մի բան էլ ասեմ, որ էսի փակելու վախտին պիտի անպայման էսի էս երկաթը, այս ժեշտը պիտի նստի էս երկաթների վրա, որ արդեն ստեղ կա։ Իրա հավասար երկրորդը երկրորդինի վրա, սենց նստում է ու էսի փակվում է։ Այսքան բան։ Էսի փակվում է ու ձգում ենք դռան վրա ու էս էլ էս իրա բանն ոնց ուզում ենք, կարող ենք էսի տեղափոխենք վերև, ներքև, աջ, ձախ, կարող ենք էսի ֆիքսենք։ Համեմատ մեր դռան վրենի ծակը նոր կա, նախկին զամոկի նպանը, կարող ենք էդի իրա համար բան անենք։